Սիրելի հեռուստատիտողներ, այս ծրագիրը հնարավորություն է ստեղծում ներկայացնելու ձեզ առավել լիարժեք տեղեկություններ մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի, գործունեության ոլորտների, ինչպես նաև օրենքով նախատեսված լիազորությունների մասին։ Ծրագրի ընթացքում կներկայացվեն և կքննարկվեն նաև մեր երկրում մարդու իրավունքներին առնչվող խնդրահարույց հարցերը, ինչպես նաև այդ հարցերի լուծման ուղղված մեր պատկերացումները։ Մարդու իրավունքների պաշտպանության բարձր առաքելությունը պետության կարևորագույն և դրանով հանդերձ նաև ամենազգային ոլորտներից է։ Այս հարթակի միջոցով հնարավորություն կստեղծվի նաև ներկայացնելու մարդու իրավունքների կամ ազատությունների պաշտպանության ոլորտում պետական մարմինների գործունեությունը, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից տարվող աշխատանքը, ինչպես նաև լսել նրանց դիրքորոշումները և հետևել դրանց ձեր արձագանքին։ Բարի ընթացք եմ մաղթում մեզ բոլորիս։Մարդու իրավունքների պաշտպան հասկացության արմատները ձգվում են մինչև հեռավոր 1700-ականներ ու սերտ կապված են Շվեդիայի արքա Կարլոս 12-րդի և օմբուդսման բարի հետ, որի հին սկանդինավյան արմատը կրում է երկու իմաստ՝ լիազորություն և առաքելություն։ Հայտնի է, որ 1713 թվականին Կարլոս 12-րդն առաջին անգամ արտասանեց օմբուդսման բառը, երբ հիմնում էր արքայական գերագույն օմբուդսմանի հաստատությունը։ Տրամաբանորեն Շվեդիան դարձավ առաջին երկիրն, ուր ճանաչվեց պարլամենտական օմբուդսմանի պաշտոնը։ Սակայն 110 տարի շարունակ օմբուդսմանի ինստիտուտի ստեղծումն արձագանք չգտավ եվրոպական երկրներում։ Շվեդիայից հետո մարդու իրավունքների պաշտպան հասկացությունն ընդունվեց Ֆինլանդիայում, որին հաջորդեցին Նորվեգիան և Դանիան։ Այսօր օմբուդսմանի հաստատություններ գոյություն ունեն աշխարհի ավելի քան 100 երկրում։ ՀԱ 1995 թվականի հուլիսի 5-ին հայ ժողովուրդն ընդունեց Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Սահմանադրությամբ ամրագրվեց պետության պարտականությունն ապահովելու մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանությունը սահմանադրության և օրենքների հիման վրա, միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին համապատասխան։ Եվրոպական ընտանիքին ընդգրվելու կարևորագույն նախապայմաններից մեկը Հայաստանում դատաիրավական համակարգի բարեփոխումները, օրենսդրության բարեփոխումները, առ այն, որպեսզի պրակտիկ օրենսդրական համակարգի վրա պաշտպանվեին քաղաքական ազատություններն ու իրավունքները, նաև մարդու իրավունքների, բնական իրավունքների հետ միասին, ստիպեց տեղական իշխանություններին առավել լրջորեն վերաբերվել մարդու իրավունքների պաշտպանության հարցին, և առ այն, որ 95 թվականին ընդունված սահմանադրությունը դա այն հաստատուղթն էր, որ հատուկ գլուխ նախատեսեց մարդու իրավունքների պաշտպանության համար, ինչ հետագայում արդեն բացված ձևով ներկայացվեց երկրորդական, երրորդական օրենսդրության մեջ, դա օրենքների, օրենսգրքերի, ապա կառավարության որոշումների կամ նախագահի հրամանակների մեջ։ Մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության ուղված պետական առաջին մարմնի ստեղծման փորձը կատարվեց դեռևս 1990-ական թվականների վերջին։ 98 թվականին ստեղծվեց մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովը, որը արդյունք էր, ուրեմն այդ ժամանակ նախագահական ընտրությունների և նոր ընտրված նախագահի կողմից ցույց դնելու մարդու իրավունքների պաշտպանության նկատմամբ իր անձնական նաև նոր քաղաքական թիմի մոտեցումները և որպես գերակա ուղղություն հրճակելու, քանի որ 2-3 տարի հետո արդեն Հայաստանը պետք է միանար Եվրոպայի խորհրդին, դրված էր արդեն կոնվենցիայի վավերացման հարցը։ Մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը իրավականորեն ձևավորվեց, սկիզբը դրվեց 2003 թվականին, 2004 թվականին, երբ ինստիտուտը ստեղծվեց, հենց առաջին իսկ ակտիվ քայլերից երևաց դրա հանրային անհրաժեշտությունը։ Եվ դա կարևոր էր նաև այն առումով, որ 2005 թվականի սահմանադրական փոփոխությունների ժամանակ արդեն պատրաստ էր սահմանադրական որպես ինստիտուտ ներկայանալ։ 2005 թվականին արդեն դարձավ Մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը սահմանադրական ինստիտուտ։ Մարդու իրավունքների պաշտպանն անկախ պաշտոնատար անձ է, ով հետևում է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց, իսկ մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքով սահմանված դեպքերում նաև կազմակերպությունների կողմից մարդու իրավունքների և ազատությունների պահպանմանը նպաստում է խախտված իրավունքների և ազատությունների վերականգնմանը, իրավունքներին ու ազատություններին առնչվող նորմատիվ իրավական ակտերի կատարելագործման։
պաշտպանը։ Հայաստանում մարդու իրավունքների առաջին պաշտպանի դժվարին գործը ստանձնեց Լարիսա Ալավերդյանը։ Հասարակության լայն շերտերին դեռ անծանոթ էին պաշտպանի առաքելությունն ու գործառույթներն, ուստի պետք էր միաժամանակ եւ գործել, եւ կրթել։ Մարդու իրավունքների առաջին պաշտպանի անունը մամուլում թերևս ամենից հաճախ հիշատակվում էր այն տարիներին քաղաքամայր Երևանի սրտում սկիզբ առած շինարարական աշխատանքների, մասնավորապես հյուսիսային պողոտայի կառուցման ֆոնին։ Պաշտպանի գրասենյակ տասնյակ դիմում բողոքներ էին հասցեագրվում։ Քաղաքացիները պնդում էին, իրենց իրավունքները ոտնահարվում են։ Հետադարձ հայացքով վերադառնալով այդ իրադարձություններին, Լարիսա Ալավերդյանը դեռ այն ժամանակ պնդում էր եւ փոխհատուցման գործընթացները, որ տրվել են, եւ պայմանագրային որոշակի խնդիրներ, հերրվել էր բոլոր մարմինները, մասնակցում էր, չեմ հիշում, բոլոր այդ տեսակի քննարկումներին, հավասար իրեն բնորոշ ան զիջում հետևողականությամբ կռիվ տալով, սահմանադրական դատարան կլինի, որովհետև եղավ համապատասխան գործընթաց։ Ուղղակի հիմա պիտի արձանագրենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում հետո այդ գործերից շատերով Հայաստանը կամ պարտվեց, կամ ստիպված էր հաշտության համաձայնություն կնքել սեփականատերերի հետ, վճարելով իրենց ի վերջո ենգինը, որոնք եթե ի սկզբանե վճարվեին, այդ գործերը չէին հասնի մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Մարդու իրավունքների երկրորդ պաշտպան Արմեն Հարությունյանը պաշտոնավարեց 5 տարի, 2006-ից 2011 թվականներին։ Պաշտպանի դերում նրա գործունեության թերևս ամենաբարդ դրվագներից էր 2008 թվականի մարտի 1-ի բախումներից սկիզբ առած իրադարձությունների շղթան։ Հետ կապված սկսեց մի արդեն ավանդական դարձած հարց ու պատասխանը, որ բոլոր լրագրողները ուղում էին մարդու իրավունքների պաշտպանին ու չստանալով ցանկալի պատասխանը հիասթափված էին արձագանքում, այսինքն պահանջում էին, որ նա քաղաքական բանտարկյալներ որակի 2008-ի մարտի գործողությունների հետևանքով բանտում հայտնված դիմադիր գործիչներին, եւ նա չէր տալիս այդ որակումը, մի բան, որ հետո եղավ Կարեն Անդրեասյանի հետ կապված, հիմա կատարվում է Արման Թաթոյանի հետ կապված, նրանք այնուամենայնիվ երեքն էլ իրավաբաններ էին եւ օրենքի տարին հետեւելով չէին հնչեցնում այդ բնորոշումը, բայց չխոսելով ընդդիմության եզրաբանությամբ, տերմինաբանությամբ, ինքը այդ իր զեկույցում մարտի 1-ի հետ կապված տրվել էր ուղղակի բացառիկ ճիշտ գնահատականներ եւ ծավալված գործողություններին երկու կողմից էլ, եւ ոստիկանության, եւ ընդդիմության։ 2015 թվական հունիս։ Բոլորի ուշադրությունը գամված էր Բաղրամյան պողոտային։ Էլեկտրիկ Երևան անվանումը ստացած բողոքի ցույցը մի քանի օր շարունակ ստիպում էր լարված հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ահա եւ այն դրվագը, որն ամենից ցայտուն առանձնացավ մարդու իրավունքների երրորդ պաշտպան Կարեն Անդրեասյանի պաշտոնավարման փուլում։ Կարծեմ առաջին իսկ հայտարարությունն էր, որ ինքն արեց այդ կապակցությամբ, երբ որ կոչել էր մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային իրավունքից մի շարք գործեր, որով հիմնավորում էր, թե ինչու չպիտի ոստիկանությունը փորձի բռնություններ կիրառել Բաղրամյան պողոտայում ցուցարարների նկատմամբ։ Սա իրավական, կարելի ասել, հզորագույն աջակցություն էր շարժմանը, ի դեպ ոչ միայն Էլեկտրիկ Երևանի կապակցությամբ, հա, ամեն անգամ, երբ որ վրան դիտներ էր անկախ ազատության հրապարակում ցուցարարների հետ կապված, ինքը շատ արագ արձագանքում էր։ Երևան, 2016 թվական։ Փետրվարի 23-ին ազգային ժողովի պատգամավորները գաղտնի փակ քվեարկությամբ ընտրեցին մարդու իրավունքների պաշտպանին։ Քվեարկության մասնակից 107 պատգամավորից 96-ի կողմ ձայնով Արման Թաթոյանը դարձավ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների 4-րդ պաշտպանը։ Իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Արման Թաթոյանը բարձրագույն կրթությունը ստացել է Երևանի պետական համալսարանում, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգների Փենսիլվանիայի իրավունքի դպրոցում։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ընտրվելուց առաջ եղել է Հայաստանի ներկայացուցիչը խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեում։ 2 տարի աշխատել է արդարադատության փոխնախարարի պաշտոնում, տիրապետում է 4 օտար լեզուների։
2016 թվական ապրիլ Իրադրությունն Արցախի եւ Ադրբեջանի սահմանին կտրուկ շրջադարձ ունեցավ։ Հարևան երկրի բանակը, որը 22 տարի շարունակ, իսկ վերջին տարիներին հետևողականորեն խախտել էր 1994 թվականի մայիսի 12-ին ուժի մեջ մտած կրակի դադարեցման վերաբերյալ համաձայնագրի պայմանները, ցուցաբերեց նոր մարտավարություն, սանձազերծելով լայնածավալ գործողություններ եւ վայրագություն։ 2016 թվական հուլիս Մի խումբ զինված անձինք հարձակում գործեցին ոստիկանության պարեկապահական ծառայության գնդի վրա։ Նորընտիր պաշտպանի եւ նրա աշխատակազմի համար մեկը մյուսին հաջորդած այս իրադարձությունները աշխատանքային գերլարված սկիզբ ապահովեցին։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ընտրվելուց հետո մեր աշխատակազմը բախվեց մի քանի մարտահրավերների։ Դրանցից առաջին իհարկե ապրիլյան պատերազմն էր։ Այն վայրագությունները եւ դաժանությունները, որ կատարվեցին ադրբեջանական զինված ուժերի կողմից, խնդիր էր դրված իրականացնել հստակ փաստահավաք աշխատանք, որպեսզի հետագայում կարողանայինք դա ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանության միջազգային կառույցներին։ Այդ ժամանակ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հրավերով ես ինքս Արցախում գտնվեցի եւ փորձեցի նպաստել նաեւ այդ փաստահավաք աշխատանքների կատարմանը։ Երկրորդ հիմնարար մարտահրավերը կապված էր հուլիսյան իրադարձությունների հետ։ Այդ ընթացքում բոլորն ականատես եղան այն բարդ իրավիճակին, որ երկրում ստեղծվել էր։ Տեղի ունեցան մարդու իրավունքների բազմաթիվ խախտումներ, եւ նաեւ այդ իրադարձությունները հնարավորություն տվեցին հասկանալու, թե ի վերջո համակարգային խախտումների լուծման ուղղությամբ ինչպիսի միջոցներ պետք է ձեռնարկվեն։ Մասնավորապես այդ ուղղություններից մեկը եղավ այն, որ սահմանադրական դատարան դիմում հասցեագրվեց իմ կողմից, որտեղ հիմնարար կերպով բարձացվեցին մարդու իրավունքների այն խախտումները, որտեղ էին ունենում, մասնավորապես կապված ոստիկանության տարբեր բաժիններ բերման ենթարկելու, ձերբակալման հետ քաղաքացիների, նրանց իրավունքները ապահովելու հարցերի հետ կապված, եւ այդ առումով ակնկալիքը իհարկե այն է, որ այդ կանխարգելիչ քայլով հետագայում հնարավորություն կձեռվի նմանատիպ իրավիճակներում ճիշտ լուծումներ ապահովել։ Մարդու իրավունքների եւ ազատությունների ոտնահարման դեպքեր ավաղ միայն ճգնաժամային իրավիճակներում չէ, որ գրանցվում են։ Եվ ուրեմն մարդու իրավունքների պաշտպանի եւ նրա թիմի աշխատանքը դադարներու հանգիստ չի ենթադրում։ Պաշտպանի աշխատակազմի 6 վարչություններն ու 2 բաժիններն ընդգրկում են անհատի, քաղաքացու, կյանքին ու գործունեությանն առնչվող հիմնարար իրավունքների պաշտպանության ամբողջ գունաբնակը։ Քանի դեռ երկրում դատական համակարգի նկատմամբ վստահությունը բավական ցածր մակարդակի վրա է, երբ որ արդարադատության նկատմամբ հույսը, հավատը դեռ ամրապնդման կարիք ունի, դեռ այսպիսի միջնորդ մարմնի անհրաժեշտությունը կա։ Խորհրդային տարիներին այդպիսի միջնորդ մարմին մամուլն էր, երբ որ թերթեր էին դիմում հուսով, որ հարցը կբարձրացվի, կարծարծվի եւ ինչ-որ լուծում կստանա։ Հիմա մարդու իրավունքների պաշտպանն է, որը, այսպես ասած, հրողն է, բզողն է իրավապահներին, որ աշխատեք, որը ստիպում է, որ պատասխանեն իր հարցադրումներին, որը մատնանշում է համակարգի բացերը։ Ոչ մեկ երաշխավորված չի, որ պետական իշխանության լծակներով ոչ թված սուբյեկտները, պաշտոնատար անձին կամ իշխանական խմբեր, էլիտաները, նրանք կգործեն բացառապես իրավունքի շրջանակներում եւ օրենքով իրենց վերապահված լիազորությունների սահմաններում եւ իրենց գործողությունների մեջ նույնիսկ նաեւ հիմնավորված արդարացված չեն հատի այն սահմանը, որ արդեն կխախտվեն մարդու հիմնարար իրավունքները։ Հետևաբար այդ միջնորդ մի օղակը, որը գտնվում է քաղաքացու կամ քաղաքացու խմբերի եւ պետության միջեւ, այդ մարդու իրավունքների պաշտպանը, նրա նշանակությունը, կարեւորությունը իմ կարծիքով ունի տեսանելի ապագայում բավական բարձր է։